մուտքի մեջ գնայինք ցես եւ ցես հետ միասին ուրախանանք մեր սիրտը կհրջվի մեր միտքը ուրախանա եւ մեզի համար մեծ հաջող է ցես հետ ժամանակ անցնել Բարի երեկո բարեկամներ, շարունակում ենք հայրենիք սփյուռք ծրագրի շրջանակներում ծանոթանալ դրսում ապրող մեր հայրենակիցների հետ, նրանց ծրագրերին, գործունեությանը, նաև մտահոգություններին։ Եվ այսպես փոխշփման, փոխըմբռնման, փոխլրացման շնորհիվ էլ զարգանում ու ամրապնդվում է մեր միասնությունը։ Երկու ափիահայն էլ իրար այլևս չկորցնելու գիտակցումով կերտում է համատեղ ապագան։ Նույն գաղափարների կրողն է նաև հայ ավետարանչական ընկերակցությունը, որը գրեթե մեկ դար քրիստոնեական արժեհամակարգով գործում է եւ Սփյուռքում եւ հայրենիքում։ Ընկերակցության ներկայացուցիչներն իրենց խոհերով այսօր մեր ծրագրի հյուրերն են։ Ամերիկայի հայ ավետարանչական ընկերակցությունը 88-ի երկրաշարժից ի վեր մարդասիրական ծրագրեր է իրականացնում Հայաստանում եւ Արցախում։ Ամենատարբեր ոլորտներ են գրկող զարգացման ծրագրերն այսօր նպատակ ունեն խթանելու հայրենիքի բարօրությունը։ Հակոբ Ներսիսյանը, որ ընկերակցության հայաստանյան ներկայացուցիչն է, պարզաբանում է գործունեության որոշ ուղղություններ։ Հայ ավետարանչական ընկերակցությունը 95 տարվա պատմություն ունի, հիմնված է 1918 թվականին Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ այսօր 24 երկրներում գործում է։ Բնականաբար ամենամեծ գործը Հայաստանում եւ Արցախում ենք անում մեր ներկայությունը։ Հայաստանի աշխատանքները, ծառայությունները սկսեցինք երկրաշարժից, Հայաստանի երկրաշարժից ի վեր, անմիջապես օգնություններ բերինք եւ այդ օրվանից մինչեւ այսօր տարբեր ոլորտներում ունենք ծառայություններ։ Ունենք ծառայություն օգնության ծառայություններ, հովանավորության ծրագիր, թե մանուկներ ու թե մեծահասակ դադիկների, բավիկների, ունենք բժշկական ծրագրեր, ունենք կրթական ծրագրեր։ Եվ այս վերջին մի քանի տարիներուն ունենք զարգացման ծրագրեր, որ իրականացնում ենք։ Նախկինում ունեցել ենք, բայց հիմա ավելի մեծ թափով, եւ նաեւ ունենք գյուղատնտեսական ծրագրեր։ Մեր գրթական ծրագրերի մեջ կմտնե մանկաբարձների ծրագիրը, որ Արցախում ունենք 5 մանկաբարձներ, որոնք մենք լրիվ մերն է եւ մենք կֆինանսավորենք։ Սակայն ենք բարձ է Արցախի կառավարության հետ համագործակցելով եւ ունենք ճամբարների ծրագիր Հայաստանում, Ղարաբաղում։ Մի բան ասեմ, որ մեր ծրագրերի մեջ կենտրոնական տեղը գրավեն երեխեքի ծրագրերը, մեզ համար շատ կարևոր են երեխաները։ Ուրեմն բանով ունենք ճամբարի ծրագիր, տոնական առիթներով ունենք տարբեր ծրագրեր երեխեքի համար, եւ Հայաստանում ունենք դպրոց, Ավետիսյան դպրոցը, որ ներկայիս նոր շենք ենք կառուցում այդ դպրոցի համար։ Դուք որ ձեր անձով, նաև ձեր գործունեությամբ կամուրջ եք հանդիսանում Սփյուռքի եւ Արցախի միջև, հայրենիքի միջև, մենք անընդհատ մեր ծրագրի շրջանակներում խոսում ենք նման թեմաների շուրջ։ Ինչ կարծիք ունեք, ձեզ այսօր բավարարում է այսօրվա փոխգործակցությունը հայրենիքի եւ Սփյուռքի միջև։ Դուք իբրև մեծ կառույցի ներկայացուցիչ։ Եթե ես ասեմ բավարարված եմ, կնշանակել անելու գործ չկա։ Անհնար է որ բավարարված լինենք եւ երբեք բավարարված չենք լինի, որ երբեք չենք հասնի կատարելության։ Շատ լավ համագործակցություն կա, որոնց քոհ ենք, ուրախ ենք, բայց դակամի շատ անելու գործ կա։ Նախ ասեմ, որ Հայաստան եւ Արցախը գործ ունեն անելու Սփյուռքում, թերևս հայ պահպանության հետ կապված եւ նաեւ մենք ուրախ ենք, որ Սփյուռքի նախարարությունը գա եւ ակտիվ գործում է Հայաստանում այդ կամուրջի ատկաբերը հաստատելու։ Եվ անշուշտ Սփյուռքը ունի շատ նախաձեռնություններ ծրագրեր Հայաստանում, Արցախում, դա պետք է շարունակել եւ զարգացնել։ Կարող եմ կոնկրետ օրինակներ տալ, այդ ինչ որ արվում է լավ է, բայց շատ ավելի պետք է զարգ տրվի զարգացման ծրագրերին։ Մեզ համար մեծ մտահոգություն է, որ Հայաստանից եւ Արցախից շատ հայեր մեկնում են հիմնական տնտեսական պատճառներով, ֆինանսական պատճառներով եւ այսօր մենք բայց շատ ուրիշ կազմակերպություններ եւ նաեւ պետությունը, իշխանությունները աշխատանք են տանում եւ պետք է շատ ավելին անենք, որպեսզի պայմաններ ստեղծենք, որ հայերը մնան Հայաստանում։ Ոչ միայն մնան Հայաստանում, Սփյուռքից հայեր տեղափոխվեն այստեղ։ Այսօր շատ հայեր կա, որ Սփյուռքից եկած են, այստեղ ապրում են, բայց շատ ավելին կարելի է,
շատ ավելի ցանկացողներ կլինեն, եթե այստեղ ճիշտ պայմանները ստեղծվեն։ Պայմանների մասին էլ միասին պիտի հոգ տանել, ինչպես հայրենիքից չհեռանալը, այնպես էլ հայրենադարձության կազմակերպումը համատեղ իրականացնելիք հրամայականներ են։ Հայերի միասնություն, գիտեք, եթե մենք կարողանանք Սփյուռքի հայերը հայ բահել, դա մեծ հաղթանակ է։ Այսօր դժբախտաբար շատ տեղերում իրենց հայությունը չասեն, բայց իրենց լեզուն գործնում են, իրենց ինքնությունը որպես հայր ոմանք գործնում են, ոչ բոլորը, բայց գիտեք, եթե դա շարունակվի, մի քանի սերունդ հետո շատ ավելի մեր թվերը կբագասեն։ Մենք ունենք դպրոցներ Սփյուռքում, ունենք շատ դպրոցներ, եւ այդ դպրոցները հայաբահբանության արդյունք են։ Ես այդ դպրոցներից ավարտած եմ եւ տեսնում եք հայերեն խոսում եմ, կատարյալ չէ, բայց խոսում եմ, եւ այդ դպրոցներին պետք է զարգ տալ։ Արտասահման ունենք միակ Սփյուռքի հայկական համալսարանը, հայ-ավետարանչական անգերակցության եւ հայ-ավետարանական համայնքի համալսարանն է, Հայգազեն համալսարանը Լիբանանում։ Եվ ունեն շատ ուժեղ հայկական ամբիոն, որտեղ ուսումնասիրություններ, աշխատանքներ են դարվում, անշուշտ նաեւ հայերը դաստիարակելով։ Եվ այնպես որ մենք մեր փոքրիկ բաժինը անում ենք, անշուշտ շատ ավելին կարող ենք անել, այսինքն պետք է անենք, կամաց փորձում ենք։ Չարլզ եւ Դորին Բիլիզիկյանները, որ ապրում են Մասաչուսեթսում, հայ-ավետարանչական ընկերակցության խորհրդի անդամ են եւ ծրագրերի խոշոր նվիրատուներից։ Նրանց հայրենասիրությունը արտահայտվել է կոնկրետ բազում ծրագրերով, իսկ վերջինն էլ խաղը հրապարակներ, որ նվիրել էին Շուշիի մանկապարտեզին։ Այս մանկապարտեզի ծրագիրը ավարտած չէ, դակավին շատ աշխատանք կա անելու այս մանկապարտեզում, սակայն մենք նայում ենք նաև տարբեր ծրագրեր կրթական ոլորտում, առողջապահության ոլորտում, հաշմանդամների հետ եւ կրթական ոլորտում։ Ահա այն խորը հարցադրումները, որոնց պատասխանները կարճ են ու հստակ։ Ինչն է այս պատկառելի տարիքում սփյուռքահայերին բերում հայրենիք։ Մենք Շուշի եկանք, որովհետև այստեղ գարիքը կար եւ մենք երեխաներին շատ ենք սիրում եւ որպես հայ ընտանիք հայ երեխաները շատ կարեւոր ենք համարում, նրանք մեր ապական են, նրա համար եկանք մենք Շուշի։ Իսկ ինչ է հայրենիքը իրենց համար։ Մենք բոլորս մեկ ազգ ենք, մեկ ժողովուրդ ենք, անկախ որտեղ ենք ապրում եւ բոլորս կկիսվենք սերը հայրենիքի հանդեպ եւ մանավանդ սեր մեր ընտանիքների հանդեպ։ Ինչպես հայտնվեցին Սփյուռքում։ Իմ ծնողները Կիլիկիայում ծնված են, 1920-ին եկան Ամերիկա եւ մեր հետ կիսվեցին իրենց հայրենասիրությունը եւ իրենց սերը առաստված եւ մեզի սորվեցուցին ամենակարևորը սիրել մեր երեխաները։ And those are our children. I think Armenia. Հայրենիքը Հայաստանը շատ սիրուն երկիր է, բոլոր հայերի համար, ամբողջ աշխարհում եւ բոլոր հայերը պետք է կան այցելեն հայրենիքը։ Ակնհայտ են հայ-ավետարանչական ընկերակցության գործնեության ծավալներն Արցախում։ Դրանք առայժմ այնչափի չեն, որ գոհացնեն կողմերին, բայց որ կա ծրագրելիք եւ անելիք ու ամենակարևորը ցանկություն աներկբա է։ Դրա մասին բաց ու շիտակ խոսում են իրենք ընկերակցության անդամները, իսկ մեր կողմից գուցե ընթരാճման քայլերն էլ մի փոքր խստակեցվեն, որ չստեղծվի հանկարծ տպավորություն, թե կամրջի մի կողմում միայն ակնկալողներ են։ Դեսնել հայրենիքը, դեսնել երեխաներ, ասում մեր աբական են։ Սա մեզ համար մեծ կարևորություն է։ Ուզում ենք մեր երեխաները մեծանան, հայրենիքի մեջ մնան։ Մենք Սփյուռքի մեջ ծեվումը գնահատենք ցես։ Ինչ լավ բան է հայրենիքի մեջ ծնվել, մեծանալ, ուսանալ, մեր բաբիկներու դեղը պահել։ Սա պատմական բան է, սա մեծ բարդականություն է մեզ, որ մենք մեր հայրենական հողերը պահենք։ Եվ մենք ամեն չան կտապենք Սփյուռքի եւ հայրենիքի հետ միասին աշխատենք, որպես կրնանք այս քաչ բանը բոլոր աշխարհի ցույց տալ, որ մենք գանք, պիտի մնանք ու դեր շադանանք։ Սա է մեր նպատակը։ Մենք կուզենք երեխաներին օգտակարել, մենք կուզենք երեխաների երթմեզնան գնան դպրոց երթալ, լավ ուսում ստանալ, լավ գործ գտնել, որովհետեւ գնան հայրենիքի մեջ մնալ։ Դրա համար մենք հոս եւ Հայաստանի մեջ աշխատանք կրան դպրոցներով։ Հիմա մենք մի մեծ դպրոց շինում ենք Բանգլադեշ շրջանի մեջ, Ավետիսյան դպրոց, մոտ 700 աշակերտի համար։
որբեսի երեխան մանգամսուրեն մինչև երկրորդական վարժարան ուսանի այդտեղ։ Որ մենք ունենք Armenian University of American University of Armenia։ Գուզենք երեխաները հոն սովորեն, իրենց վկայականը ստանան եւ խոս Հայաստանի մեջ աշխատեն։ Մենք այսօր աշխատում ենք Միացյալ Ազգերի հետ, UNDP, United Nations-ի հետ, որբեսի անոնք որ վկայական արին, մեր համասարանը վկայական արին, գրնան հոս գործ գտնել եւ ոչ թե սպյուրքի մեջ երթալ։ Սա մեկ մեր ծառայությունն է։ Իսկ երկրորդ ծառայությունը, որ ունենք, գյուղերու մեջ է։ Մենք ուզում ենք գյուղացիներուն տնտեսական վիճակները բարելավել եւ նաեւ ուզում ենք գյուղացիներուն գով, խոզ, հավ, էսանց բաներ պատրաստել, որովհետեւ գրնան իրենք գյուղի մեջ, քաղաքի մեջ մնալ եւ հայրենիքի մեջ մնան։ Սա մեզ համար մեծ կարեւոր բան է։ Հայը պետք է լա հայրենիքի մեջ։ Հուսադրող է, որ Սփյուռքը հայն ունի նման համոզմունք, կնշանակի դարավոր երազանքը իրագործման շանսեր ունի։ Սակայն ժամանակակից աշխարհում տեղաշարժման իրավունքը կամ Սփյուռքի գոյությունը բացառել իհարկե ճիշտ չէր լինի։ Միայն թե ջանքերի ու գաղափարների համադրելիության խնդիրները պիտի հստակեցնեն։ Որքանով են իրենք սփյուռքահայերը բավարար համարում հայրենիքում իրենց մասնակցությունը։ Պատասխանն անկեղծ է։ Չափազանց, բայց չի պավի։ Չափազանց, բայց չի պավի։ Մենք պետք է այս տեխնիկական սիստեմները զորացնենք եւ ինչ որ հնարավոր ծև կա, պետք է աշխատանքային դեղեր բանանք։ Պետք է նոր գաղափար, նոր միտք։ Այսօր աշխարհը փոխվել է։ Չենք կնար յետև նայել, պետք է արժև նայենք եւ պետք է մեր լավագույնը տանք, որ Սփյուռքի հայությունը եւ հայրենիքի հայերը միասին աշխատին լավագույն ձևով, լավագույն տեխնիկական ձևերով սա երկիրը վերցնենք։ Աշխատանք եղած է, այո, դակավին կորձգա շատ ավելի կորձգա։ Եվ միայն խոսակցությամբ, համագործակցությամբ իրարու հասկանալով պետք է ենք սա։ Հայապահպանության խնդիր լուծող սփյուռքահայրն այսօր հայրենիքին օգնելու ջանքերից զատ նաև ինքնապահպանման դժվարին ու բարդ խնդիրն է փորձում լուծել օտար երկրում։ Հեշտ չէ տրվում դա նրան, մանավանդ որ սերունդները ծնվում ու մեծանում են միանգամայն օտար միջավայրում։ Ահա այստեղ է, որ հայրենիքն էլ պիտի օժանդակի Սփյուռքին։ Ինձ համար սա շատ հստակ է։ Ես հաճախ ասում եմ, որ Սփյուռք եւ հայրենիք գնմանի արձիվի թևերուն։ Երկու թև պետք է։ Մեկ թևով արձիվը չի թրջիր։ Երկու թև պետք է։ Մեկ թևը հայրենիք, մեկ թևը Սփյուռք։ Եվ արձիվը վերեն որ նայի եւ աս երեխաների տեսնե, աբական տեսնե, շատ բիդրոխանա։ Անտրանիկ զորավարին ինչպես արձիվ, սա գիտեք չէ։ Որպես արձիվի հրադադությամբ պետք է վերեն նայենք եւ տեսնենք եւ ասենք բարի ապրիս եւ հավատարիմ ծառա։ Մենք մեր բարդականություն պետք է ունենք, որ հաջորդող սերունդն մեզի նայելով հբարդանա, ուրախանա եւ հաջորդ սերունդին դանի։ Շատ շնորհակալություն։ Ձեր սերունդները որքանով հեշտ են գալիս հայրենիք։ Մեր սերունդները հաջող են գալիս։ Մենք աշխատանք կդանենք, որ երկրորդական վարժարան կամ համալսարան հաջողողներ ամեն տարի կանոս անցյալ տարի 22 հոգիներ բերենք հոս, որոնց մեջ կային մեր երկու տղաքը Արի եւ Դավիթ անունով եկան Հայաստան, եկան Ղարաբաղ եւ շատ մեծ հաջիկով հայրենիքի բիզնեսներուն հետ շաղվեցան, իրարու հետ ժամանակ անցուցին, միասին երկեցին, բարեցին եւ այդպես պատահեց, որ մեր Արին 21-րդ տարեդարձներ եւ մեծ հավաքույթ եղավ եւ շատ լավ ժամանակ անցին։ Այս տարի բերենք 13 հոգի, գադարի գծրակրենք շատ ավելի մեծ խումբ բերել, որովհետեւ մեր երիտասարդները Սփյուռքի մեջ ավելի մոդիկ են գաբին հայրենիքին եւ խոսին հայրեն։ Անլուծելին լուծելի եւ անհնարինը հնարավոր է, եթե կա ամենակարևորը։ Դժվար է, շատ դժվար է։ Կարելի է, շատ կարելի է։ Ճիգերով իր աշխատիս։ Ճիգերով որ աշխատիս ամեն բան կարելի է։ Ոգևորության պակաս կարծես թե չկա երկուստեք, մնում է միայն զգացմունքներին զուգահեռ խթանել նաև պրագմատիզմը, իսկ դրա իրական պտուղները տեսնելու համար իհարկե նախ եւ առաջ ժամանակ է պետք։ Մենք չնայած չենք շտապում, բայց եւ հապաղել էլ մեզ թույլ չենք տա։ Հայրենիք Սփյուռքամրջի նորանոր դեմքերի ու արձադրումների փաթեթով սպասեք մեզ առաջիկա շաբաթներին։ Կհանդիպենք։